Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Արա Բենու, ասում եմ արա, այդ կարանտինը ահագին օգնեց ու բարելավեց իմ կյանքը, երեկ օրինակ ժամանակ գտա ձեռներից եղունգները կտրեցի, այսօր ոտերինս, վաղներ երևի թրաշ կընկանը չէ, ընդհանում եմ մյուս օրվան վաղես ճակատիս պզուկը կսխնեմ. Դե ապուշես էլ արա ու զորով չի, արա ախպեր, քանի որ օրս բարեհաջող անցավ, երեկոյան որոշեցի անցնեմ կարևոր ինքնաներմաքրման աշխատանքներին. Էդ որն արա, հո հավատքի չես էթումը, արա չի արա, վատես Բենու արա, ուրեմ վերցնում ես կես լիտր տնական արախ, ամեն 50 գրամից մաքրվում ես, ապե թեթևանում ես, ինքան ես թեթևանում, որ հելնում ես օդ, հավասարվում ես ամպերին. Արա էլի սկսար արա, արա մի քիչ բջիջներս աշխտեն Բենու, արա մահացել են արդեն, արա հասկանում ես վիրուսաբան, խմար էլի գիշերվա կեսին սկսար զանգել սրան նրան, չէ, արա չի այդ ցավը տանեմ, արա ես հարգում եմ աշխատող մարդկանց քունը, ես հո տականք չեմ Բենու. Յա, այսով ա խոսում, էդ ինչ փոխվավ մոտըդ, որը տես մի անգամից, արա առաջ, որովհետև միա ժամանակ էինք աշխատում, ու ինչքան ես չէի քնում, այդքան էլ ձեր չէի թողում քնեիք, ախպեր, որ ջանիս ղադրը իմանայիք, բայց հիմա արդեն չի լինի էլի, դե դուք աշխատում եք, ես էլ տես կարանտինի մեջ եմ, բրատս. Արա Բենու, դիվան առնող չի լինի, ախպեր, վատես, արա ինչ դիվան է, օգտագործած դիվան ախպեր, բայց զավասկոյ վիճակը, այսը ցուստամ նայք. Ահ, վատես արա, չեն առնի ախպերը, ինգեր բա նոնց կարանք, դիվանի ռասկուլաչիկի տեղ գիտես, ապը չգիտեմ, բայց որ յուղը ժամանակին փոխերը տս պրոբլեմներ չէր առաջանա. Ասում է վերջերս պարետ օրենքը հանել, որ դիվան կշողներին էլ ա վերաբերվում, մի հոգուց ավել պասաժիր չվեկալ են։ Ապտե մարետ ովը, դեմբիլ մարետ չէ, պարետ արա։ Որ այս իմ համար հանգիստ են, որը դիվանով էթում էի ախպեր, մեկ էլ պապան բասկաթորով կուխնուց ռեսկի հելով դեմս արա, կդրես լավա չխպին։ Այդս ասում եմ մեր գագուլիկները նկար գրգել են, այն ինչ ա դարը, դիվան հետև անքներն է, այլ ասում ա մարդս թրաշվավ, լողացավ, շորերը փոխեց, դուխ ինքցեց վրեն, արդեն հայ հայ ա ուզում էի կրվեի ասեի էտ ուր ես գնում, հելավ եկավ պարկես դիվանում քնեց, վերաբերվում ա 02-ը 02-20-20 թվականին երազանք պահողներին, որ ասում էին էրնեք գործի չգնանք, մի քանի օր տունը մնանք, արա հիմա ինչ եմ ուզում ասաց լնեմ, ձեր պահած երազանքը ձեր դուրը գալիս ա, որ ասում ա ամբողջ Հայաստանի Հանրապետությունում վրոդի մենակ քյավառում ա կորոնավիրուսը, արա Բենու, որ մի մարզի անուն գեղարք ունի կլնի, ոնց կարա անդե կորոնավիրուսը դուխանի որ դնի, ասում ա ուշադրություն, բոլոր այն զույգերը, որոնք 9 ամիս հետո երեխա կունենան, կենթարկվեն պատասխանատվությամբ, օրենքի ողջ խստությամբ, որովհետև կարանտինի ընթացքում չեն պահպանել պահանջված 2 մետր հեռավորությունը։ Ասում ա թերթիկ եմ գտել նայ, անուն ազգանուն, հլը չեմ որոշել, ելքի ժամը 12:22, ելքի հասցե, բնական ճանապարով, այցելության վայրի հասցել, լույս աշխար, այցելության նպատակը ապրելու, վերադարձի ակնկալվող ժամը, վատեք արա։ Հենա տունը մնացած աղջկեքիս մեկն էլ նա բանը հայտարարությունը տվել, ասում ա ով կմտածել, որ չամուսնանալս կգնահատվեր փող վարչապետի կողմից, ասում ա մի քիչ առաջ SMS եկավ, թե բա շնորհակալություն տունը մնալու համար։ Արա հա այսօր կորոնավիրուսն էր զանգե, ասում ա այ ախպեր, արա սախ սուտա ցավը տանեմ, ով ինչից մեր նամա կցնեմ վրես, ասում ա նոր դեղամիջոց են որոշել ես կորոնավիրուսից պաշտպանվելու համար, ինչ միջոցա որ թրիկ ախպեր, սովորական թրիկ, դեմբիլ ես թրիկ ինչ պտի օգնի, ախպեր շատ հեշտ ա ու պարզ, նայ ուղակի վերցնում ես թարմ թրիկը ու կսում ես ձեռներին, դա հետո ախպեր ես
Ոչ աշկերիտ ես կպնում, ոչ բերանիտ, ոչ քթիտ, ճոգում ես, ոչ մեկին ձեռով չես բարևում, որ ուզեն ասել բարևես, ոչ մեկ չի բարևի, ոչ մեկ չի մոտենում քեզ 2 մետրից պակաս, վրիցդ շան հոտ է գալի, ու ամենակարևորը, հաց ուտելուց ախպերս ձեռներդ մանրակրկի տնենց ես լվում. Խայտառակություն. Որտեղ է նայում պարետը, պահանջում եմ խստացնել կարանտինի պայմանները, ոնց է կարողացես զոքանչս հասնի մեր տուն։ Արա, ասում են չինական աբրանքները անվորակ բաներ են ելնում, շուտ բարի են էթում, արա, բես կորոնա խիչի պճանում, արա։ Հայտարարություն բոլոր այն մարդկանց համար, ովքեր ունեն սիրուհի կամ սիրած։ Հարմար գներով, բժշկի տեսքով կգանք ձեր տուն, ու ձեզ 14 օրով կտանենք կարանտին, սիրածի մոտ, տարակ հանգստին եք, ձեր ամուսինը կամ կինը չի իմանա դրա մասին։ Արա մեկ է հիվանդանոց ոպշում մեզի անալիզ է տանում, ես հիվանդները նայում գորում են, էդ մեզ ես բերել, ասում է չէ, չէ, եսի ձեզ չեմ բերել, բայց վաղն եք արամ ձեզ բերեմ։ Շներն եմ բողոքի ակցիա արել ախպեր, արա ասում է մարդ չկա փողոցը գոնե վրեն հաչամ, արա ասում է կծել է ջանգան։ Երջանիկ հանդիպում կարանտինի օրերին, ասում է քնել ես դարել է աղջկա պարկովկա անելու նման մի բան, մի այլ կարգի չի ստացվում։ Մեկը ասում է գնացի խանութից, որ երեխիքի համար ներկիր ինքը տառնեմ, տենամ խանութի աշխատողը լոգշիտ սաղ ներկելը։ Հա, լոգշում պտի վրեն փոխեն գրեն ջնջիր ինքը։ Բոլորը դիմակներով են, բայց ինչպես միշտ Կալուս Սահակյանը պիտի տարբերվի։ Այս պարետային իրավիճակի ժամանակ մեկը ողջում տնից փախած ալնում, միլիցեքն գնում են հետևից, էսի աշխիտակով նայում է տենում է խանութի մոտ մանեկեններ են շարած, սրազորինում գալի կայնում այս մանեկենների կողը, որ պալիտ չն էլի միլիցեքը չտենան, մեկ էլ կողից մեկը բշտում ասում է այ դեբիլ, ասում է նասկիները տել հանի, թե չէ սաղս պալիտ են կլնելու։ Ու վերջում մի հատ այսպես լացելու տեսարան, մեր օրեր։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Բոլորիդ առողջություն և հաջողություն, մնացեք տանը։